հավանդարկյալները Բաքվում եւ Երևանում, իհարկե այս վերնագիրը երևի թե շատ զավեշտալի կհնչեր դեռ երևի թե մի տարի առաջ, բայց սա արդեն ցավոք իրականություն է։ Եվ ճիշտ ասած այս հարցը իմ կարծիքով, գուցե սխալվում եմ, շատ քիչ է քննարկվում հանրային տիրույթում։ Օրինակ նույնիսկ այս ձևակերպումը, հա, ոմանք ասում են գերիներ, ոմանք ասում են պատանդներ, ով ասում է իրականում ունի հիմքեր այդպես պնդելու, հա, ովքեր ասում են, կարող ենք համարել գերի, պատանդ, ուծեր ռազմագերի փաստակներ կան, որոնք այդ տարբերակն են հիմնավորում, քաղ բանտարկյալ, խղճի բանտարկյալ իրականում, որովհետև ըստ էության հայ գերիներին կամ հայ պատանդներին Բաքվում դատում են հենց այն պատճառով, որ իրենք որպես հայ փորձել են իրենց քաղաքական ինքնությունը պահպանել, փորձել են իրենց պայքարել են իրենց քաղաքական իրավունքների համար, ընդ որում իրենց հայրենիքում, իրենց հողում ապրելու համար։ Իդեպ ասում եմ իրենց հայրենիք, դա նաև մեր բոլորիս հայրենիքն է, անկախ թե մենք Հայաստանի որ հատվածում ենք ապրում, հա։ Այստեղ այնտեղ բաժանումներն են շատ սխալ բաժանում հանրային դիսկուրսում, որովհետև դրանով ինչ-որ մի տեսակ բան ենք անում, հա։ Այսինքն կա մի քիչ ոչ այդքան Հայաստան ու կա Հայաստան, չէ, Արցախն էլ է Հայաստանի մաս, մեր հայրենիքի մասն է։ Ինչևէ, ես շատ կուզեի ճիշտ ասած նաև մասնագետներից, փաստաբաններից, իրավաբաններից, Հայաստանի լավագույն իրավաբաններից են եւ Արսենը եւ Վարազդատը, ես կուզեի նախ շատ կարճ էլի մինչեւ ներկայացնենք ձեր ելույթները, եթե հարմար լինի, մեկ երկու նախադասությամբ անդրադառնանք, թե ձեր կարծիքով Բաքվում պահվող հայ պատանդները նամանավանդ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության ներկայացուցիչները ձեր կարծիքով այնուամենայնիվ ինչ կարգավիճակ ունեն, եթե մենք ինչ-որ օբյեկտիվ գնահատական տալու լինեինք։ Ողջույն։ Իրականում դյուրին հարց չի, վարձացված հարցը, որովհետև իրավական ավելի խորը որակման խնդիր կա, որով ըստ էության հուսով եմ, որ զբաղվում են իրավապաշտպան կազմակերպությունները, որոնք նաև մասնագիտացած են միջազգային իրավունքով, կամ ուզում եմ ասել, հուսով եմ զբաղվում նաև Հայաստանի Հանրապետությունը, բայց ցին հույսեր են ակնհայտ երևում, որ Հայաստանի Հանրապետությունը դրանով չի զբաղվում։ Գերիների մասով, ռազմագերի լինել չլինելու մասով դժվար է որակում տալ, իմ սուբյեկտիվ կարծիքով քաղաքական բանտարկյալների, ուրեմն քաղաքական բանտարկյալի կարգավիճակին համապատասխանող կրիտերիաներին բավարարում են այն անձինք, ում մասին պարոն Վրթանեսյանը հարցրեց, բայց միևնույն ժամանակ իմ պնդումը վերջնական չի, այդ մասով ես չեմ հավակնում, ուրեմն վերջնական ճշմարիտ դատողություններ անել իրավական, եթե պարոն Բաբայանը ունի այլ կարծիք։ Տեսեք, իսկապես հարցը շատ խորը վերլուծության կարիք ունի, դրանով էլ պայմանավորված, որ ես ամեն ինչ արեցի, որ առաջինը հենց Վարազդատը խոսի դրա մասին, որտեղ իսկապես դժվար է։ Բայց ես այստեղ մի քիչ ավելի գլոբալ կգամ, հետո արդեն խորը, երբ որ կլինի համապատասխան քննարկումներ, իսկապես հնարավոր կլինի որոշակի կատեգորիաների, որոշակի անձանց, որոշակի կարգավիճակների մասին խոսել։ Այս մարդիկ Բաքվում են, բանտելում են, առաջինը եւ հիմնականը նրա համար, որ նրանք արցախցիներ, որովհետեւ օրինակ նույն Վագիր Խաչատրյանի դատավարության ժամանակ, երբ հետևում էին հնարավորինս այդ ինչ որ կար տեսակներով, Վագիր Խաչատրյանը անդադար ասում էր, որ ինքը չի կատարել այն առարկները, որի համար ինքը հայտնվել է այդտեղ, եւ ինձ մոտ տպավորություն էր, որ դատարանի համար մեծ հաշվով միևնույն էր, դա անձամբ Վագիր Խաչատրյանն էր կատարել, թե արցախցի որևէ մեկը, այսինքն ընդհանուր վերաբերմունքն էր դատական, դատարանի կամ նաև այդ պետության այնպիսիներ, որ ով էլ որ լիներ, միևնույն է, պիտի դատապարտվեր այն պատժին, ինչ որ դատապարտվեց Վագիր Խաչատրյանը։
Եվ սրանով պայմանավորված է, որ առաջին հերթին նրանք ակվում են, բանդելում են, որովհետև արցախցիները, որովհետև պաշտպանել են իրենց հայրենիքը եւ շարունակեին պաշտպանել, եթե ունենային այդպիսի իրական հնարավորություն։ Ես հասկանում եմ նաեւ, որ այստեղ նստած հիմա դուք բոլորը սպասում եք, թե մենք ինչքան շուտ պիտի ավարտենք, որտեղ մեզ շատ վատ վիճակի մեջ են դրել, որտեղ հենց մեր ելույթներից հետո պիտի սուրճի ընդմիջումը լինի, բայց ու խոստանում ենք հնարավորինս կարճ լինել։ Ես մի քանի բան ուղղակի, քանի որ արդեն, հա, եթե կարող ենք դեմչի, քանի որ խոսքը ինձ հասավ, միանգամից խոսեմ այս վերջին մի քանի դեպքերից, հատկապես որ Նարենը անդրադարձավ մանավանդ ամսի 19-ին և 20-ին տեղի ունեցած իրադարձությունների հետ կապված գործերին, մի փոքր շտկումով, քանի որ ես իրական գործնյութերին եմ տիրապետում, նաև իմ գործընկեր պաստաբանները, իրավական նաև, հա, շտկում, իսկապես այստեղ արցախցի երիտասարդները առաջին հերթին հրապարակ էին գնացել, որպիսի կարողանային տեղեկություններ ստանային, թե ինչ է կատարվում Ստեփանակերտում։ Ես զրուցել եմ բոլորի հետ, իմ բոլոր պաշտպանյալների հետ, առաջինը, որ նրանք ասում են, դա այն էր, որ կապը կտրվեց մեր ծնողների հետ, մենք չգիտեինք ինչ է կատարվում Արցախում, չգիտեինք իրենք ի վերջո սպանվելու են այնտեղ, կարողանալու են վերադառնալ Հայաստանի Հանրապետություն, թե ոչ, եւ միակ տեղը, որտեղ մեր կարծիքով հնարավոր էր ստանալ տեղեկություն, դա Հանրապետության հրապարակն էր, որտեղ տեղի էր ունենում հանրահավաք, որտեղ կային այսպես մարդիկ, որոնք ինչ-ինչ որ կապեր, հնարավորություններ ունեին եւ որոնք բեմից պետք է մեր կարծիքով մեզ տեղեկություններ տային, թե ինչ է կատարվում Արցախում։ Երիտասարդները արցախցի մեծ հաշվով չստանալով իրենց համար իրենց ակնկալած տեղեկությունները այդ հանրահավաքի ժամանակ որոշում են հարցերի պատասխանները ստանալ կառավարության ներկայացուցիչներից եւ դրանով պայմանավորված իրենք մոտենում են կառավարության շենքին, որոշակի հարցեր, այսպես հա, հարցերի պատասխաններ ստանալու համար, իսկ ինչ եղավ հետո արդեն բոլորս կարծում ենք տեսել ենք ուղիղ եթերներով եւ այլն։ Քննարկվող հարցերի մեջ հատկապես կամ այսպես կասկած առաջացնող օդում, արդյոք այս ամեն ինչը ընդդեմ արցախցիների է, արցախցի երիտասարդների է։ Սրա համար օբյեկտիվ պատասխան որպես ես կարող եմ մի քանի փաստ ուղղակի նշել, որպեսզի մենք միասին հասկանանք, դա այդպես էլ թե չէ, որտեղ էմոցիոնալ առումով շատ հա հեշտ կարելի ասել, այո, սա հենց արցախցիների դեմ է, որովհետև Արցախը եւ այլն եւ այլն։ Բայց ինչ ունենք մենք, ունենք մի քանի այսպիսի դեպք Երևանում տեղի ունեցած, մեկը օրինակ Պրոշյան Դեմիրճյան խաչմերուկում հունիսի 3-ին, մենք ունենք կառավարության երրորդ մասնաշենքի դիմաց տեղի ունեցած էլի այսպիսի հրմշտոցներ, ոստիկանության կողմից որոշակի ֆիզիկական բռնություններ, քաղաքացիների կողմից որոշակի ազդեցություն, եւ այդ եւ էլի կան այդպիսի մի քանի դեպքեր, մա էլի կարող ենք հիշել, եւ որևէ դեպքով նշած է, քրեական գործեր, քրեական վարույթներ չեն նախաձեռնվել։ Եվ միայն այս դեպքում էր, որ երկու քրեական վարույթ նախաձեռնվեց Երևանի քննչական վարչությունում եւ քննչական կոմիտեի ՀԿԳ վարչությունում, եւ այստեղ ինձ մոտ որպես օբյեկտիվ դիտորդի, թեև ես պաշտպանեմ, անկեղծ չեմ լինի, եթե ասեմ, որ ես օբյեկտիվ դիտորդ եմ, բայց ամեն դեպքում գտնում եմ, որ շատերը կհաստատեն, որ իսկապես հարց է առաջանում, այդ ինչի են մյուս դեպքերում նման բաներ չեղավ, բայց այստեղ որտեղ կային արցախցի երիտասարդներ, ովքեր ունեին հարցեր եւ մասնակցում էին, այս դեպքում երեք չի քրական գործերը հարուցվեցին, հլը մի բան էլ մեծամասամբ արցախցիները ձերբակալվեցին ու կալանավորվեցին։ Սա ինձ հիմք է տալիս հաստատապես պնդելու, որ սա հենց քաղաքական ճնշումների, քաղաքական հետապնդումները իր մեջ պարունակում եւ սրանով է պայմանավորված, որ ես հանգիստ խղճով կարող եմ ասել, որ այդ երիտասարդները եւ ոչ միայն արցախցի, նաեւ դեռ երևանցիներ, նրանք բոլորը քաղաքական հետապնդումների զոհեր են։ Եվ այս բանի նրանցից շատերը քաղաքական բանտարկյալներ են, որոնք կարող են վստահ ասել, պատիժ են կրում քրեական հիմնարկներում։ Ինչ են պատիժ կրում, որովհետև կալանքի իմաստը դրվի վայել է, բայց այսօր այդ կալանքի տակ պահելու համար հիմքեր գոյություն չունեն, բայց նրանք շարունակում են գտնվել կալանքում, որովհետև կալանքը կիրառվում է որպես պատիժ նրանց նկատմամբ։ Եվ սա ես ասել եմ եւ դատարանում, երբ որ երկարացման միջնորդություններ են քննարկվում։ Իդեպ դատարանն ասացի նաեւ թեմայի հետ կապված, երբ որ այս թեմայի վերնագիր առաջին անգամ ինձ Աննան ասեց, ինձ համար մի այսպես վատ հիշողություն արտասվեց, որը հենց դատարանում է։ Հենց այդ օրերին, երբ որ կանանքների միջնորդություններն էր քննարկում արցախցիների, նույն օրը հենց նույն Վագիր Խաչատրյանի դատական նիստն էր տեղի ունենում Բաքվի բանդում։ Եվ դատական նիստերի դահլիճում
Ես գրեթե նույն բանն եմ զգում, ինչ որ նայում եմ Արգիվ Խաչատրյանի դատական լիստը։ Ու ամենածանրն այն է, որ ես երկու ժամ ելույթ էի ունենում, և դատավորին այդ պահին, երբ որ նայում էի, անունի հարկե չեմ տա, տեսնում էի նրա հայացքում այդ պատը, որ արագացրու գնա, մեկա ես կարանքը տալու եմ։ Իհարկե որոշակի դեպքերում հաջողություններ ունեցան։ Իմ 6 պաշտպանյաններից այս դեպքերով այս պահին 5 ազատության մեջ է։ Բայց դրանք տարբեր հնարավորություններով վերակնիշ դատարանով, մեղադրանքի փոփոխությունով և այլ որոշակի հաջողություն կա։ Բայց այդ պայքարը պատի հետ և այդ զգացողությունը, որ ես ունեի դատական նիստերի դահլիճում, որ ես ինձ զգում էի ոչ հայկական դատարանում, ցավոք սրտի, չեմ ուզում ասել, չեմ ուզում համեմատել այն մյուս դատարանի հետ, որի ես մեր թեմայի մեջ կա, բայց կար այդ զգացողությունը, որ և հետարքիր էր, որ մեղադրյալ օրինակ Մարատի համար 18 տարեկան արցախցի, մեկ էր թե ինչ են այնտեղ քննարկում, միևնույն էր իրանք կարանք տալու են թե չեն տալու, ինքը գլուխը բռնած լրի ուրիշ բաների մասին էր մտածում։ Եվ մի անգամ եմ առաջին անգամ տեսա Մարատի ժպիտը, և վերակատարական հիմնարկում նրան հայտնեցի, որ հայրը գտնվել է և վերադառնում է Հայաստանի Հանրապետություն։ Այդ ժամանակ ես նոր էի տղայի մոտ որոշակի կամ ժպիտ տեսա։ Քանի որ, ինչպես ասեցի, երկար չեմ խոսելու, որ հասցնենք նրան ծուշտանենք, ես փոխանցեմ կամ չփոխանցեմ, անջատեմ, ով խոսելու բանը կվերցնի խոսի։ Եթե լինան հարցեր, երբ հարցը պատասխանող արդեն մտա։